Հուդա առաքյալի ընդհանրական թուղթը 1 Ուղերձ և ողջույն Հուդան, ծառան Հիսուս Քրիստոսի և եղբայրը Հակոբոսի, հեթանոսներիդ, որ սիրված եք Հայր Աստծուց, պահված և ընտրված Հիսուս Քրիստոսի համար, թող ողորմությունը, խաղաղությունը և սերը առատ լինեն ձեզ համար, սուտ ուսուցիչներ, սիրելիներ, ամեն ջանք հանձն էի առնում գրելու ձեզ մեր հասարակած փրկության մասին, հարկ համարեցի գրել ձեզ և աղաչել, որ պայքարեք հավատի համար, այն հավատի, որ մի անգամ ընդմիշտ ավանդվեց սրբերին, քանի որ ձեր մեջ սողոսկել են ոմանք, որ վաղուց իսկ սահմանված էին սույն դատապարտության համար, ամբարիշտ մարդիկ, որ մեր Աստծու շնորհը վերածեցին անառակության և ուրացան մեր միակ իշխանին և Տիրոջը, Հիսուս Քրիստոսին։ Կուզենայի ձեզ հիշեցնել, թեև դուք այդ բոլորը գիտեք, որ Աստված նախ իր ժողովրդին փրկեց Եգիպտոսից, իսկ ապա կորստյան մատնեց անհավատներին և այն հրեշտակներին, որ չպահեցին իրենց իշխանությունը, այլ լքեցին իրենց բնակության տեղը, հավիտենական կապանքներով խավարի մեջ պահեց դատաստանի մեծ օրվա համար, ինչպես Սոդոմն ու Գոմորը և նրանց շուրջը եղող քաղաքները, որոնք այդ նույն ձևով պոռնկացան անբնական կրքերի հետևից ընկնելով և հավիտենական կրակի դատաստանն ընդունելու օրինակ դարձան բոլորին, նույն ձևով էլ սրանք ևս քնի մեջ զառանցելով մարմին են պղծում, Աստծու իշխանությունն արհամարհում, երկնային փառավորյակներին հայհոյում, այն դեպքում, երբ Միքայել հրեշտակապետը, բանսարկու սատանայի հետ, Մովսեսի մարմնի մասին վիճելիս, չհամարձակվեց հայհոյալից խոսքերով դատապարտել նրան, այլ ասաց. «Թող Տերը քեզ սաստի», իսկ սրանք հայհոյում են այն բանի դեմ, որ չգիտեն, և ինչ բաներ, որ բնազդով գիտեն, ինչպես անբան անասունը, նրանցով էլ ապականվում են, վայն նրանց, որոնք Կայենի ճանապարհով ընթանան և ըստ Բաղաղամի մոլորության, սայթաքեցին վարձի հետևից ընկնելով և կորան կոլխի պես իրենց ըմբոստության պատճառով, նրանք ատելի բանսարկուներ են, որոնք ընթանում են իրենց ցանկությունների հետևից, իրենց սերերով և խարդախությամբ, մասնակից են լինում սիրոջ ճաշին, անպատկառորեն իրենց պարարտացնելու համար, սրանք հողմակոծ անջուր ամպեր են, պտղակորույս ծառեր, անպտուղ կրկնակի մեռած, արմատախիլ եղած, ծովի կատաղի ալիքներ, որ միշտ փրփրում, թափվում են իրենց սեփական ամոթը, մոլոր աստղեր, որոնց համար է պահված հավիտենական խավարի վիհը։ Նրանց մասին մարգարեացել է նաև Ենոքը, 7-րդը Ադամից սկսած, և ասել. «Ահավասիկ եկավ Տերը բյուրավոր սուրբ հրեշտակներով, դատաստան տեսնելու բոլորի հանդեպ և հանդիմանելու բոլոր ամբարիշտներին իրենց այն գործերի համար, որ ամբարշտությամբ գործեցին և այն բոլոր խիստ խոսքերի համար, որ նրա դեմ ասացին մեղավորները և ամբարիշտները, սրանք տրտնջացողներ են և բանսարկուներ, որոնք հետամուտ են իրենց սեփական ցանկություններին, նրանց բերանները ամբարտավան խոսքեր են բարբառում, իսկ իրենք երեսպաշտություն են անում շահի համար, բայց դուք, սիրելիներ, հիշեցեք մեր Տեր Հիսուս Քրիստոսի առաքյալների կողմից նախապես ասված խոսքերը, նրանք ձեզ ասում էին, թե վերջին ժամանակներում պիտի լինեն ծաղրող մարդիկ, որոնք պիտի տարվեն իրենց ամբարիշտ ցանկություններով, սրանք նշավակելի մարմնասեր մարդիկ են, որ չունեն հոգին, իսկ մենք, սիրելիներ, մեր անձերը կառուցենք հավատի սրբությամբ, աղոթենք Սուրբ Հոգով, պահենք մենք մեզ Աստծու սիրով, սպասելով մեր Տեր Հիսուս Քրիստոսի ողորմությանը
հավիտենական կյանքի համար։ Կշտամբեցեք նրանց, որ դատապարտված են, փրկեցեք նրանց խլելով կրակից, իսկ ուրիշներին ողորմեցեք, երկյուղով դատապարտելով նույնիսկ այն պատմուճանը, որ աղտոտված են նրանց մարմնից։ Փառաբանություն։ Արդ, ով կարող է պահել ձեզ անարատ ու անբիծ և կանգնեցնել ձեզ իր փառքի առաջ անխառն ցնծությամբ, նրան, միակ Աստծուն և մեր Փրկչին, Հիսուս Քրիստոսին, մեր Տիրոջը, փառք, մեծություն, զորություն և իշխանություն բոլոր ժամանակներից առաջ և այժմ և բոլոր ժամանակներում։ Ամեն։